Ողջույն հետևորդներ ջան, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Հիմա արտակարգ է, հետևորդներ ջան, ասեմ ինչու, որովհետև եկա աշխատանքից հոգնած, մտա հայաթ, կանաչի բան քաղեցի, եկա, փոխվեցի, որ պետք է գնամ աշխատանքի, մեկ է տենամ անսպասելի հյուրեր։ Հյուրեր հեռու հեռավոր Լիպեցկից եկել են, ամուսնուս քեռին իր ընտանիքով, հարսիկներով, տղայով, թոռնիկներով եկել են մեզ հյուր անսպասելի, տեսանք, շատ ուրախացանք ու այսպես նստած զրուցում ենք։ Հիմա կուզեմ, որ տեսնեք իմ հյուրերին, եկել են հեռու հեռավոր Լիպեցկից, այդքան երկար ճանապարհ կտրել եկել են, հյուրեր ունենք։ Եկել են Լիպեցկից, հեռու հեռավոր։ Հարս, կիսուր, հարս։ Տեսեք, թե ինչքան մեծ ընտանիք ունեն։ Մեծ։ Մեր աղբորը տենանք։ Աղբերն է այսպես, ոտքը այդպես։ Մութ ալի, ցուրտ ալի, ձմեռ եղնի, մենք մեր աղբոր կողքին ենք եղել միշտ։ Ճիշտ է, այո։ Հեռու հեռավոր Լիպեցկից եկած մեր հյուրեր։ Մի երկու բան ասեք, թող հետևորդները լսեն։ Գոհարին շատ շատ սիրում ենք։ Իմ հարսներից ես չեմ տարբերել։ Շատ լավն է, ապրես։ Ես էլ քեզ։ Ինչքան լավ բաներ կա, քեզ եմ ցանկանում։ Ապրեք շատ։ Մենք էլ լավ տեղն միշտ գանք, մեզ այդպես դիմավորես։ Միշտ քեզ հետևում ենք։ Ապրեք շատ։ Ահա, Արսեն, ոնց որ դու էլ ես ուզում բանալ։ Միշտ հետևում ենք։ Բայց բողոքում ես, ասում ես կարճ գցի։ Ռուսաստանը մի քիչ կարճ է, ինտերնետը բան է, դժվար է բացում։ Այդքան երկար մենք ինտերնետ չունենք, որ նայենք։ Դրա համար Հետևորդներ ջան, դեռ չափով։ երեխաների մեծ մասն է դրսում է։ Պատկերացնում եք, ինչքան մեծ ընտանիք է, հավեսով, կապված, ուրախ, շատ լավ մարդիկ։ Դրա համար Հեսա դուրսն է, դուրս կա, մնացած երեխաներին է ցույց տամ։ Ուր են մեր տղաները։ Դուրս են եկել խաղալու, կարոտել են Հայաստանի ամեն ինչը։ Ներ ջան, ովքեր որ գալիս են Ռուսաստանից, կարոտած են լինում Հայաստանի ամեն ինչին, քար ու թփին, այն ազատությանը, այն որ կարողանում են դրսում ազատ խաղալ, չմտածել ոչ մի ուրիշ բանի մասին։ Դա ամեն ինչ է։ Երեխաներին էլ ինչ է պետք, այդպիսի բան է պետք։ Էս էլ աներն են։ Լիպեցկից որ եկել են, այսքան ճանապարհ կտրել եկել են, չնայած որ պատկերացրեք բենզին չկա Ռուսաստանում, մեծ դժվարությամբ, բայց եկել են։ Տեսեք երեխաները ուր են բարձրացել, հետևորդներ ջան, մի հատ հին, այ այսպես տրակտոր ունենք, եկել են, սենց բարձրացել, նստել են մեջը։ Հավես է։ Հավես է, երեխեք ջան։ Հիմա Հայաստանն է լավ, թե Լիպեցկը։ Տեսնում եք, միանշանակ Հայաստանը, հետևորդներ ջան։ Տեսեք ինչ է լավ, այսքան ժամանակ ես տրակտորի մեջը չէի տեսել։ Իրոք լուրջ եմ ասում, այսքան ժամանակ չէի տեսել, դուռն է բացվում է կուլտուրական։ Հայաստանը մեր ուրիշ է։ Չէ, Արսեն։ Չէ՞։ Իրոք լավն է մեր Հայաստան։ Այո, այո, ամեն ինչը։ Ես մի պա որ մտածում ասում եմ գնամ Ռուսաստան կամ բան, մտածում եմ որ չեմ կարա, չգիտեմ։ Ես Գալու ենք, օրերից մի օր մենք էլ ենք գալու։ Հա։ Ես պրոստը временный ենք այնտեղ։ Հա։ Էլի գալու ենք։ Սենց գալու ենք, գալու ենք, այս վերջի 3 տարին ենք գալիս ու արդեն կգանք։ Համեցեք, մենք մի սպասում ենք ձեզ։ Դուք չգիտեք, որ մենք ձեզ շատ ենք սիրում, մի սպասում ենք։ Փոխադարձ։ Կմնանք արդեն։ Եղավ։ Հիմա ինչքան ժամանակով եք։ Մի ամսի մինչև 18-ն ենք ստեղ։ 18-ը։ 10 օր ստեղ։ Հա։ Բա, օր չի մնացել, մի քանի օր։ Մի շաբաթ է Վրաստան։ Մա։ Ռոբոն մեզ արդեն կոորդինատները տվել է Վրաստան ուղեկի։ Հա, լավ հանգստանալու տեղեր կա։ Անցած տարի մենք էլ ենք գնացել, Ու շատ լավ հանգստացել ենք, շատ լավ։ Տեսաք, հետևորդներ ջան, որ բոլորը միանշանակ կողմնակից են Հայաստանին։ Ճիշտ է, Հայաստանում այդ ձևի ապրելակերպը այն տեսակ չի, աշխատանքը ինչ որ Ռուսաստանում, բայց դե ամենայն դեպս հայկական հողը մնում է հայկական հող։ Մեր հյուրերը, որ եկել էին, մեր տունը վերանորոգված չէին տեսել, հետևորդներ ջան, անակնկալ էր իրանց համար, եկան և շատ հավանեցին մեր տունը, որ այսպես ձևափոխել ենք, ենք սիրուն տունիկ, այսպես ասած։ Ես էլ գնամ, միանամ, սուրճս խմեմ, հետո տեսնենք, թե ինչ ենք պատրաստելու։ Տեսեք, գնալով մեր հյուրերը շատանում են։ Տեսեք, թե ինչքան շատ հյուրեր ունենք, հետևորդներ ջան։ Հենոն ա, Հենո, արի լը բարևի, հետևորդները քեզ գիտեն, է։ Էնով պիտի քեզ տենար, որ ասում էր են մի հատ կնիկ ասել էր կնկարվես։ Ո՞վ էր։ Չես տենում։ Ասենց միշտ լավ հյուրեր ունենաս։ Ապրես, քեռի ջան, ապրես։ Այո։ Մոտիկից եկած։ Մենք 2000 կիլոմետր կտրել եկել ենք, որ մեր աղբորը տենանք։ Ձեզ Ապրեք շատ, ապրեք։ Մեր հարազատներին տենանք, քրոջս տենանք, իմ հարսին տենանք։ Ապրեք։ Սիրուն, գեղեցիկ հարսին տենանք, բա։ Անով, տնով, բա, բա, անով, տնով, մինչև էտել էր էլի, գոհարի ձեռի համը ով չգիտեր։ Բա։ Ինքը դառել ա Ստեփանավանի համեր։ Ա, մտնում եք ապես։ Արսինե, դու ջոյ Արարատ։ Նելտա։ Դու խմար քո կոֆեն էլ։ Խմար աստարի։ Այմա, Լարկոյի կարանի տեղերը ցույց տու թողում շպարկի։ Ոտի ես արկում, դու մնա։ Գնա։ Հետևորդներ ջան, հիմա գնում ենք մի քիչ ման գալու։ Գնանք մի քիչ ֆռան, գնանք արագ սննդի կետ։ Այնտեղ մեր երեխաները թող ուտեն մեր հայկական համով հոտով շաուրման, թե ինչ համով շաուրմա մենք ունենք, տղաներին պատիվ ենք տալի, աղջիկներն էլ տենանք ինչ կուզեն, հետո իրիկունն արդեն կգանք տուն ու հաց կուտենք մի լավ։ Այսեն շքախմբով գնում ենք, դե այսքան էլ դեռ կեսն են։ Տեղավորվելու ենք երկու ավտոյով են գնում, հա։ Դե կիսվեք, ով որտեղ ա նստում։ Ով որտեղ ա նստում։ Ես գնում եմ Արսենի հետ, որովհետև Արսենը շատ լավ վլոգ է վարում իմ հետ, հենա ես ու Արսենը իրար հետ կգնանք։ Հեն, եկան, եկան։ Կողքը նստի, որ դու բանը լավ տեղ են տանել։ Այո։ Всё, նստանք, տեղավորվում ենք։ Մյուսները մնացել են դեռ դռանը, սպասում են ով որտեղ պետք է նստի։ Ասա բոլորը տեն նստեք, այդ երկու ավտոն է նույն տեղն ա գնում։ Հա, արի, արի, էստեղ տեղ կա։ Պապա, մամա, նուրա։ Այո, այո։ Գնում ենք տղաները շաուրմա ուտեն։ Հավի թե խոզի եք ուտելու շաուրման։ Հա? Ինչ եք սիրում, հավ, խոզ, ինչ որ սիրում ենք։ Всё, կգնանք, լավ, դուք տեղում կորոշեք ով ինչ ա ուզում ուտելու։ Տեսեք, մի խումբը մեզանից շուտ եկավ, շուտ հասավ ու արդեն ուզում են մտնել արագ սննդի կետ։ Մենք էլ հեռվից կամաց գնում ենք։ Հələ լացում ա աղուն։ Լացում ա հələ։ Ինչի տղուն մեր ավտոյով չուղարկեցիր, որ լացում ա։ Արեք, համեցեք։ Բարի գալուստ, արագ սննդի կետ։ Արեք։ Այս է մեր արագ սննդի կետը։ Նել արեք, տեսեք ինչքան մարդ է եկել։ Հյուրերը լիքն են, լիքը։ Տեն ամեն ինչ ա եղել։ Նստեք։ Նստեք։ Բոմբի պես ա։ Լավ, նայ երեխեք ջան, շատ Բոմբի պես ոնց Ա, մեր հայկական, այո, մեր հայկական շաուրման ինչ կհասնի։ Ու ասեմ, որ Ստեփանավան քաղաքում համար 1 շաուրման մերն ա։ Ով գալիս ա, ուտում ա, ուտում ա, պատկերացրու նման կան ասում ես, ինչ փոքր ա։ Չէ, Ամեն փոքր շաուրման։ Փոքր է, մեր մոտի Էլը պատկերացրու, մեծն ա, հա։ Մեր մոտի մեծն ա։ Հա։ Շատ հավատ։ Անուշ լինի, նորեն համեցեք, շուշուտ հյուր եկեք։ Տեսնում եք, հետևորդներ ջան, ինչ հավեսով ուտում են, շատ հավեսով։ Կարոտել էին, չէ՞, մեր հայկական Միշտ նայեմ, նայեմ ենք, ասում ենք, երբ են գնալու, որ Գոհարի սարքաչալում են, Գոհարի չէ, Հայկի։ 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 Ահա, Հայկը շատ լավ սարքում է, ես Ապրի էլ եմ Հայկը, սարքում։ Հայկ ջան, ապրես։ Ես էլ եմ սարքում, Հայկը երբ որ ազատ ա լինում, ես էլ եմ սարքում։ Բայց դե մեր Հայկը ստաժավոր ա, շատ համով սարքում ա, շատ լավ։ Եկեք, приезжайте сюда, ռուսերեն լավ ասեք, տղեկ։ Այո։ Да вкусно шаурма. Приезжайте сюда за вкусной шаурмой. Ադրեսը ո՞րն ա, ադրեսը ասա։ Այդա ջան, հələ դու էլ ասա, ռուսերեն։ Скажи, что вкусно? Да. Մեր մյուս խումբը դեռ ներկա չի, լամաջո են ուզել, սարքել են, հիմա գնամ ես մի հատ տեսնեմ եղել ա, թե չէ, կգնեմ այսպես խոսալով ու կտենեմ լամաջոն վառվել ա։ Դուք սենց շփվեք, չեմ անջատում։ Ես գնամ լամաջո։ Գնա լամաջոյին, նայ Ես գնամ չվառվում ա։ լամաջոյի հետևից։ Ահա, մյուս խումբը լամաջո ա խաղում է։ Երեք տղեկ ջան։ Ո, մեր շաուրմա է շատ։ Համով ա։ Հա։ А у вас даже картошку фри внутри? Да? А, у тебя тоже. Не, у меня нету пока. Դերը կարտոշկով, հա։ Ա, կարտոշկան ֆրի։ Բայց դա բան ա, սա դեռ էլ կա։ Չէ, չէ, մենակ էս Հա։ Հայաստանի բան։ Այդ ինչ բան է։ Իմը կա։ Հա։ Դե ակուրատ ուտել։ Դու էլ լավն ա։ Սա լավ մեր դեր ա։ Ինչ ա, մանը մի հատ նայ, թե չեն տալի։ Արմանջոյին է տարան։ Իզանել կիսատակեր։ Բանը։ Ինչ։ Անեք ասի։ Ոնց ա տարել է, չէ՞ կերես։ Հա, շաուրմա տարել է։ Հա։ Դա տվեց ինը տարի քանի։ Պրծել ախտեր սա։ Անեք։ Պրծել եք։ Ապրել, շատ ապրել։ Մաքսիմ, քեզ է տամ։ Ան, անդերով ստեցին։ Նուկ ամեն ինչ թացը։ Շատ լավ շաուրմա է։ Շատ համով է։ Հիմա դուք ունեք շատ լավ, մեր շաուրմա։ Սա լավ, լավ, երկու հատ էլ ունենք, շատ չի տանում։ Մասսա եմ, կողքը թացը։ Էսա մի քիչ էլ լավ ուտում ենք, գնանք Ստեփանավան, լավ տեղ է, նման բան։ Այս վերևը Պարկ կա։ Պարկ կա։ Չայ Պարկի դերն է շաուրմանոցը։ Ոնց սնվում ենք, համբերում ենք վերևն է։ Ման ենք տալիս, իրկուն բաժանվում, չայնա։ Ինչ կորցրեցի տակ, լավաճո։ Արագ սննդի տեղը շատ հարմար է։ Ստեղ սննդը բարձրանա վերևը։ Վերևը նայեք։ Հենց շատրվաններն երևում են, հա։ Շատրվանները։ Պարկը բան է գալի, գալիս են ուտում։ Հա, այո։ Էս էլ տակ լամաջո, ովքեր են ցանկանում լամաջո։ Անե ջան, դու ուզում ես լամաջո։ Ինչի՞։ Էս ինչ ա, էս բերի դրի էս ա, մալադես։ Տակ տակ լամաջոն պատրաստ է, նստի։ Նստի։ Ասել ես նրա ո՞րն է։ Ասել։ Հա, նստի, նստի։ Նստի։ Մանե նստի։ Նստի, նստի, նստի։ Այն է, լավ, ստեղ նստի, հա։ Արի։ Այնտեղ։ Ստեղ չէ, արտես։ Արեք իմ տեղը։ Նվեր է ստացել։ Ո՞վ առնել։ Ո՞վ ա նվեր արմանի։ Անի տատկախը լամաջոն կերեք։ Դե ճո, լուսնե ճոճա։ Մանե ջան, բայց ինչ ես ուտելու։ Ինչ եմ ուզում, յոք չեմ ուզում։ Ինչից է։ Տանը քոքոր։ Հա, открыть Էլի ջան, հələ կեր, գնահատական է տում մեր լամաջոյի։ Տենալ ստացվել ա, թե չէ։ Էսա, գնահատական է տամ։ Դե դու լամաջոն սիրում ես։ Էդի կարաս այդպես լիմոնը դնես ուրիշ տեղ։ Կարող եմ մի հատ էլ լամաջո ուզել Մաքսիմ։ Ով ինչ կուտ, երեխեք ջան, կարող ուտեք լամաջո։ Ալո։ Չէ, կերեք, իրոք չեմ ուզում, երեխեք։ Չէ, չէ, չեմ կարող։ Ոյ, Մաքս, այդտեղ սիմվոլներ են։ Մաքս, Պիցցա տուել։ Նորմալ է պիցցան ա տուել։ Հա։ Մի օր, այ, Լամաջոյի մոտը տարածվել է ամբողջ։ Ոյ, շաուրմա պատրաստողն ա։ Հա, լավ, լավ։ Լավն ա, էլի։ Տղաները կերան, հա, տղաները կերան շաուրման, Այդան էլ շատ հավանեց։ Ճիշտ ա, դաժե ռուսերեն են արձագանքել։ Որ ասի ռուսերեն։ Աղուն ջան, հələ դու էլ կեր լամաջոյից, դու էլ գնահատականն ասա։ Բերեց ստեղ, վերցրեց բերեց։ Ես նոր կարա, նոր սկսեցի, տակ-տակ, դե вообще լամաջոն ինքը տակ-տակ ավելի համով ա, ես вообще որ տակ եմ սիրում, գիտեմ, սա տենց եմ սիրում։ Սա չեմ կարող, որտեղ տակ լինի։ Մենք էս պահին շատ երկար ենք սպասել։ Երկար ուր ես սպասում, նստում ավտոբուսերը գիտես, նստում ես քշել։ 2000 կիլոմետր, 1700։ Հա։ Նստում ես քշել գալու։ Երբ ենք գնալու, սանց եմ ուտել, նանց եմ ուտել։ Եկել էին հանգստացողներ Ռուսաստանից, ու պոնչիկ են եկել ուտում, ասում ա, պոնչիկը պրեմով ա, ասում եմ, հա, որ ինչով ա պոնչիկը, մեկ ասում եմ, զարմացի։ Ասում եմ, մեր մոտ Ռուսաստան, առանց կրեմի ա, վիշի նման, ասում եմ, ինքը կրեմ չկա։ Հա, չէ, ասում ա, չկա մեր տարածաշրջանում, չկա, որտեղ որ մենք մնում ենք ու կարոտել եմ, կերավ հավանես, աղազին տոպրակը լցրել, հարավ։ Հա։ Ունենք, կա։ Չէ, դրանց հաստատում է միշտ ոսկե հասցնել։ Հա։ Դու ինձ էլ գիտես, այն խմորի մեջ դրած թե նես։ Երկու տեսակի կա։ Նայի դրել։ Այդ չէ, այդ է, լեսա կտամ համը կտես։ Չէ, չեմ ուզում այնտեղ չունեմ։ Այդ ինչ կերակ որտեղ չունեք, փոքր շաուրմա։ Բա տանն էլ ենք ուտել։ Տանն էլ ենք ուտել։ Այ սա փոքր չի, դա մեր մոտ Մեծ, դե փոքր է, մոտ է մեծ։ Հա։ Հա։ Իրոք, ուտա, ուտա, ուտա։ Մեր մոտ հաստատման մեջ սալատ շատ, շատ։ Էս դու չեք։ Դաժե երեխեքին են կարտոշկա ֆրիով, ասենց բան չկա, ստեղ ենք։ Մեր մոտ չկա։ Չկա մեջը։ Չէ, կարտոշկա ֆրի, Մոսկվա է, հա։ Կա։ Չէ, մենք պարտադիր ֆրի անում ենք, պարտադիր ֆրի։ Երեխեքին է ֆրիով, հա, դու մեր եկա։ Նրանք բան են, շաուրմա ֆրի։ Ունե շաուրմա, Առանձին ֆրի էլ ենք ունենում, կամ եթե հաճախորդը չի ուզում, որ մեջը ֆրի լինի, կամ սոս, ապա չենք ուզում, ասում են, ինչ է։ Ժողովուրդ, սոս, թանկ, վերցրեք հետը։ Թանկ կամ ինչ է ուզում, ասում, ես չգիտեմ, որ ինչ ա ուզում։ Որից ես եկել։ Վերցրեք։ Ես ուզում, թե սոս։ Լամաջոյի թանն ա լավն է, վերցրեք, վերցրեք, այ։ Այ դու, это энергетик. Հայ մասն է։ Դե մոտելից խմիչք չկա։ Արա, էներգետիկան չբերան, արա, ուրախ ջուր է գործում։ Չկա, արա, տենց բան։ Չկա։ Չէ։ Մանկասոս չկա։ Որ տեսած չեք, մնի չայ ասում։ Ինչ ես ասել։ Ասել ես, Արման։ Դուք ինչի՞ չվերցրիք թանկ։ Իմ սիրելի դիետի թաների։ Այդ քանի տեսակի մենք թան ենք խանութում, իմ ամենասիրելի թանը դա դիետն է։ Համով, իր արտակարգ։ Փորձեք, հեսա կտենաք։ Բաժակներ բերել ու ցա։ Շատ լավն է, իրախլխությունն ա լավը, սա ավելի լավն ա, քան Սմալյանը։ Մի քիչ անջատ ենք։